Շիրակյան Ռայն հեռուստաընկերության եթերում իր աշխատանքներ շարունակում օրագիծ դրատվականը տաղավարում Լուսինե Մովսիսյանն է։ Օրվա գլխավոր թեմաները համառոտ տեսաշարով։ 140 գրակոց 1 գիշերվա ընթացքում հակառակորդը կրկին խախտել է հրադադարի ռեժիմը։ Շուրջ 32.5 միլիոն դրամ գումար տեղական բյուջեից Գյումրիում շահագործման է հանձնվել սալիկապատման եղանակով բարեկարգված հերթական փողոցը։ Ինչ տվեց Գյումրուն Սամվել Բալասանյանի այցը Սիան, քաղաքապետը լրագրողների հետ ամփոփել է Չինաստանում տեղի ունեցած կլոր սեղան հանդիպման արդյունքները։ Գյումրիում մեկնարկել է Շիրակի պատմամշակութային ժառանգությունը հայագիտության արդի հիմնահարցեր խորագրով 9-րդ միջազգային երկօրյա գիտաժողովը։ 8 ռոք խումբ նորակառույցը սակայական բեմահարթակ և 2000-ից ավելի հանդիսական։ Գյումրու օրը Սև Բերդ ամրոցում կանցկացվի իր տեսակի մեջ եզակի ռոք փառատոն։ Մեկ ընդհանուր խաչքար նվիրված զոհված հայկավանցիների հիշատակին չեն անտեսվել նաև ապրիլյան քարորյա պատերազմի մասնակիցները։ Տեխնոուրբաթ Գյումրիում արդեն 1 ամիս է Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը դասընթացներ է իրականացնում սկսնակ բիզնեսմենների համար։ Ավելի քան 60 ավիահարված է հասցվել Սիրիայի ընդդիմադիր ուժերի կողմից վերահսկվող Հալեբ քաղաքում։ Այժմ առավել մանրամասն։ Սեպտեմբերի 23-ի լույս 24-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է 20 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է շուրջ 140 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազոր ամասերը հավատարիմ են մնացել հրադադարի ռեժիմի պահպանմանը և շարունակել իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Ամերիկայի հայ դատի հանձնախմբի արևմտյան տարածաշրջանը կպարգևատրի Գերմանիայի խորհրդարանի թուրքական ծագում ունեցող անդամ Ջեմ Օզդեմիրին, ով Բունդեսթագի քննարկմաններ ներկայացրել հայոց ցեղասպանության մասին բանաձևը։ Օզդեմիրը և Գերմանիայի Բունդեսթագը համատեղ կարժանանան հայ դատի հանձնախմբի արևմտյան տարածաշրջանի ազատության մրցանակ 2016-ի թուրքական կառավարության ճնշումներին դիմագրավելու խիզախության և հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևն առաջադրելու և անցկացնելու համար։ Ցեղասպանության ճանաչման բանաձևի ընդունման աջակցել են Բունդեսթագի բոլոր քաղաքական կուսակցություններն, ինչպես նաև Գերմանիայի նախագահ Յոահիմ Գաուկը, Բունդեսթագի նախագահ Նորբերտ Լամենտը, կանցլեր Անգելա Մերկելը։ Հիշեցնենք, որ պատմական բանաձևի քվեարկությունը տեղի է ունեցել հունիսի 2-ին և գերմանական խորհրդարանի կողմից ընդունվել է միաձայն։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի պաշտոնակատար Արփինե Հովանեսյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանի որոշմամբ նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության կառավարության կառուցվածքի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը քննարկելիս Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտոնական ներկայացուցիչ։ Այս մասին տեղեկանում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կայքից։ Վարչապետի մեկ այլ հրամանագրով Շուշան Սարդարյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդական հասարակական հիմունքներով։ Նոր կառավարությունը իր խնդիրները լուծելու ճանապարհին հասարակությանը տեսնում է որպես գործընկեր, և այս տեսանկյունից հանրային խորհուրդը խողովակներից մեկն է, որով գործադիրը հանրության հետ երկխոսություն է կառուցելու։ Այս մասին նշել է վարչապետ Կարեն Կարապետյանը հանրային խորհրդի անդամների հետ հանդիպման ժամանակ։ Վարչապետը կարևորել է նման ձևաչափով հանդիպումները, որոնք հնարավորություն են տալիս քննարկել հանրությանը հուզող խնդիրները, մեր երկրի զարգացման հեռանկարները, հնարավոր մարտահրավերները և լուծման ուղիները։ Կառավարության ղեկավար Հայաստանի հանրային խորհրդի անդամների հետ քննարկել է Հայաստանի Հանրապետության տնտեսության ներկայիս վիճակին, առկա խնդիրներին և զարգացման ուղղություններին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը լրագրողների հետ ամփոփել է Չինաստանի Սիան քաղաքում Մետաքսի ճանապարհի անդամ երկրների 4-րդ կլոր սեղան հանդիպման արդյունքները։ Մետաքսի ճանապարհը վերականգնվում է Չինական կողմի ջանքերով և ամբողջ Հարավային Կովկասում միակ ներկայացված երկիրը Հայաստանն է, իդեմս Գյումրի քաղաքի։ Գյումրին ու Սիանը 2013 թվականին ստորագրել են նաև համագործակցության ուժագիր որպես քույր քաղաքներ։ Հաջորդ տարի Գյումրի կժամանի նաև Սիանի պատվիրակությունը, տեղում կուսումնասիրվեն մեր քաղաքի հնարավորությունները և Չինական կողմը հանդես կգա ներդրումային ծրագրերով։
Noriți meng stora grețing, egror tușa gire, voră aveli choras nume, mer haraberițiuneri, are vor de hăsta garten cam paiman alvațiuneri. Și at lurci cu mare tervați, medaxi ce anabari ai țăra gărivera, cine a stani comiți, eftera și at iergănere în miațel, până a ganabar, nu himai în dehna ef ce anabarnere, arten ca aruț fel, era scântire în ce vorbisi în Kazastanov ce anabarune în Tebirus asta, n-ai sincen. Եվ մյուս ճանապարհով Իրանով իրենք ճանապարհ ունենան դեպի Եվրոպա։ Հաջորդ տարի իրենք շատ մեծ ուրեմն խմբով ուզում են բիզնեսմեններով, բանկերներով ուզում են գալ Գյումրի, որպեսզի ուսումնասիրեն։ Շատ մեծ հետարկություն ես ունեմ, գիտեք, արևային էներգիայի հետ կապված, եթե կենտրոն ունենանք էներգիա արտադրող, այսինքն այսօր հնարավորություն կայան ավելի ճիշտ ունենանք, այդպեսի ուրեմն մենք նաև շատ լուրջ հարց լուծած կլինենք, որովհետև դա այլ ընդրանքային էներգիայի աղբյուր է։ Եվ մենք ասում եմ Աստված մեզ տվել է այդ էներգիան, այդ 276 արևային օրերը, սա մասնավոր սեկտոր է, որը կարող է պատահել, նույն ասենք կա ինքը տնի ուղղակի պայմանավորվածությունները մեր պետության հետ, ինչպեսին կլինեն մեր էներգետիկայի նախարարության հետ, որտեղ վերջը եթե էներգիան արդադրվում է, նա պետք է մտնի հիմնական ցանց եւ դա կարողանան ավելցուկ էներգիան օգտագործել։ Կարող է դա քաղաքին բավարարի, հետո մենք այնպիսի տարածներ ունենք, սարեր ունենք, որոնց վրա շատ հեշտ է ավելի, եւ այդ հողատարածները, որը չի օգտագործվում, որպես ասենք հետագայում ինչ-որ գյուղատնտեսական հողեր, դա կարող է օգտագործվել հենց այդ նպատակով։ Գյումրիում շահագործման է հանձնվել սալիկապատման եղանակով բարեկարգված հերթական փողոցը։ Տիգրան Մեծից սկիզբ առնող և մինչև Ղանդիլյան առաջին նրբանց կձգվող Ղուկասյան փողոցի 450 մետր երկարություն ունեցող հատվածի սալիկապատման աշխատանքները մեկնարկել էին մոտ 3 ամիս առաջ։ 4900 մետր ընդհանուր մակերեսով փողոցի նախկին քանդված ու հատկապես անձրևներից հետո ցեխապատ տարածքից այսուհետ թաղի բնակիչներն ու անցորդները հաճույքով կերթևեկեն։ Այդ նպատակին տեղական բյուջեից ծախսվել է շուրջ 32.5 միլիոն դրամ գումար։ Շատ կարևոր է, որտեղ այստեղ դպրոցի ճանապարհ էր եւ այն կարևոր սկզբունքը, որը մենք փողոցաշինության մեջ տրվել է, դա որովհետեւ մենք կարողանանք դպրոցի նախակրթարանների ճանապարհները կառուցել, որովհետեւ երեխաները մաքուր կարողանան ժամանել իրենց համապատասխան կերատեսումներ։ Երեխաները ցելոֆանի ծոբրակներով ցեխոտ, որովհետեւ ցեխոտվեն այդ վիճակով գնում գալիս էին, ոտքերին դրանք փաթաթում էին։ Իսկ հիմա տեսնում եք ինչ տարբերություն կա։ Այս թաղի ժողովուրդը երևի արդեն կնային բանին, թեթև ատլետիկայի նորմատիվ հանձնային են, կանոր փոսերից թռնելով ու վերցնելով, մի շատ լավ է, ուղիղ, լավ։ Կարևոր է երթևեկության համար, որովհետև սա Սալապատ փողոց է, եւ Սալապատ փողոցը կարևոր խնդիր է լուծում նաեւ այն իմաստով, որտեղ այստեղ ջրահեռացման խնդիր չունենք, եւ մենք այս Սալապատման մեթոդով, ոնց որ թե ջրահեռացման հարցը լուծում ենք անձրևների ժամանակ։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի նախաձեռնությամբ Գյումրիում մեկնարկել է Շիրակի պատմամշակութային ժառանգությունը հայագիտության արդի հիմնահարցեր խորագրով 9-րդ միջազգային երկօրյա գիտաժողովը։ Այն այս տարի համախմբել էր 104 զեկուցողի, մասնակիցներն աշխարհի տարբեր երկրներից են։ Հայաստանը ևս գիտաժողովի մասնակից է։ Հայկական պատմագիտությունը, վիմագրությունը, բանասիրությունը, ժողովրդագիտությունը, ճարտարապետությունն ու արվեստը 104 զեկույցում։ Հայագիտության յուրահատուկ կենտրոն Գյումրիում այս ամենը ներկայացվեցին Շիրակի պատմամշակութային ժառանգությունը հայագիտության արդի հիմնահարցեր գիտաժողովում։ Ողջունում եմ ձեզ Շիրակի հարուստ ազգագրության, բանահյուսության, պատմության, արհեստների ու արվեստների ուսումնասիրության երկօրյա գիտաժողովի մասնակից դառնալու համար։ Մեզ քաղաքը, Շիրակ տարածաշրջանը ոչ միայն շարունակում է մնալ մշակույթի կենտրոն, ոչ միայն մարզական կենտրոն, սպորտային նվաճումների կենտրոն, այլ նաև շարունակում է իր գիտական ասպարեզում լուրջ ներդրումներ ունենալ։ Եվ ահավասիկ 9-րդ գիտաժողովն է կազմակերպում միջազգային մագարտակի վրա նվիրված Շիրակի պատմամշակութային ժառանգության։ Գյումրին նորից համախմբել է մտավորականներին, գիտնականներին, հայագետներին, և ես ողջունում եմ բոլորին, և ուրախ եմ, որ նորից
Գյումրիում է հավաքված այս կարևոր գիտական պոտենցիալը։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնն արդեն 9-րդ միջազգային գիտաժողովն է անցկացնում, որի ընթացքում զեկույցներով հանդես են գալիս հայագիտները։ Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատողների անունից մի փոքրիկ հուշանվեր ենք պատրաստել, որ մեր քաղաքի բրենդներից մեկն է կրկլանը կամ ուշուրբան եւ վրան փորագրել ՇՊՄԺ գիտաժողովների երախտավորին բոլոր գյումրեցիներից։ Ես հիմա կդամ այդ մարդու անունը եւ այսպես Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի առաջատար գիտաշխատող ճարտարապետության դոկտոր պրոֆեսոր Մուրադ Հասրացյան։ Նախորդ 7 գիտաժողովները կրել են հանրապետական բնույթ, այս տարի այն միջազգային է։ Օթիո Ծամանուկի պաշտամունքից պատմության ու առասպելի սահմանազատում, անեցիների գաղտից մինչև Գյումրու թանգարաններ, թեմաները բազմազան են, լիագումար նիստը բացվում է ամենակարևորով, հայոց պետականության փուլեր զեկույցով։ Թեզեր եմ այստեղ առաջ քաշել, որոնք կարող են շատերի համար վիճահարույց թվալ, բայց փորձեմ անում այստեղ հայոց պետականության զարգացման հիմնախնդիրը ներկայացնել գիտական հանրությանը միանգամայն նոր լույսի ներքո։ Գյումրին դառնում է գիտական հայագիտության յուրահատուկ կենտրոն, որտեղ կա հետաքրքիր քննարկումներ, թեմաների արձարծումներ եւ իհարկե միշտ գիտական նորույթ պարունակող հետաքրքիր զեկույցներ։ Տարեստարի մասնակիցների աշխարհագրությունը փոխվում է։ Այս տարի մեծ թվով հայագետներ են գիտաժողովին մասնակցում Ռուսաստանից, Ուկրաինայից, Վրաստանից։ Ուկրաինայի Բերդյանս քաղաքից եկած գրականագետ Շկոլա Վալենտինան բանահյուսությունը ուսումնասիրում։ Ես Նեսրևնիկ։ Ինձ հետաքրքիր է, թե ինչպես են բանահյուսական տարրերը, թեմաները արտացոլվում գրականության մեջ, ինչպես հայկական, այնպես էլ ուկրաինական։ Ես կարտացել եմ այն ամենն, ինչը հնարավոր էր իմ քաղաքում, հետո Կիև եմ մեկնել ազգային գիտական գրադարանում ուսումնասիրություններ կատարելու նպատակով։ Ինչ շատ հետաքրքրեց հայ գրականությունը, բանահյուսությունը, տպավորված եմ հատկապես Սասունցի Դավթի կերպարով։ Գիտաժողովի պատասխանատուները մատնանշում են ևս մեկ կարևոր փաստ. Յուրաքանչյուր տարի կազմակերպող գիտաժողովներին մասնակցում են մեծ թվով երիտասարդ հայագետներ աշխարհի տարբեր երկրներից։ Ալիսա Հակոբյան, Արագ Յուրեղյան, Օրագից։ 13-րդ անգամ Գյումրին կտոնի քաղաքի օրը։ Սեպտեմբերի 25-ին Գյումրու օրտոնակատարությունների մեկնարկը կտրվի առավոտյան, որը կշարունակվի մինչև ուշ գիշեր։ Միջոցառումների աշխարհագրությունն ընդգրկել է քաղաքի տարբեր հատվածներ։ Մի շարք կառույցներ իրենց դռները կբացեն գյումրեցիների առաջ, շահագործման կհանձնվեն հիմնանորոգված փողոցներ, կանցկացվեն փառատոններ, համերգային ծրագրեր։ Տարաբնույթ միջոցառումներ քաղաքի տարբեր հատվածներում անցկացվելու են։ Մենք ունենք պարարվեստի դպրոց ենք, գիտեք, բացում այդ օրը, երիտասարդական պալատ ենք բացում, նաև անցեկացվելու հացի և արհեստների փառատոն, նոր բացված Գրգորյանի փողոցում, Անի թաղամաս, Ձիտորսանս տուն, Կարանամերձ հրաբարակ, Թատերական հրաբարակ, Հաղթանակի պողոտ, Բակրադունյա ծագի, այդ բոլոր մասերում անցկացվելու միջոցառումներ, տարատեսակ։ Ինչ որ ծրագրով նախատեսված էր, այդ բոլոր միջոցառումները անցկացվելու է, բացի հրավառությունից, որը քաղաքապետի հանձնարարությունով հանել ենք։ Սեպտեմբերի 25-ին Գյումրու օրը Սև Բերտամրոցում կանցկացվի իր տեսակի մեջ եզակի ռոք փառատոն, որին կմասնակցեն խմբեր Հայաստանից, Վրաստանից եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ 8 ռոք խումբ, նորակառույց հսկայական բեմահարթակ եւ 2000-ից ավելի հանդիսական, Ծիրանափոխ հասարակական կազմակերպությունը, Մշակույթի նախարարությունը, Շիրակի մարզպետարանն ու Գյումրու քաղաքապետարանը Գյումրի Ռոք Ֆեստ 2016 առաջին միջազգային ռոք փառատոնը նվիրել են Գյումրու տոնին եւ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին։ Փառատոնից առաջ կազմակերպիչներն ու մասնակիցները հանդես են եկել մամուլի ասուլիսով, ներկայ է եղել նաև իմ գործընկեր Մարիամ Խալաթյանը։
Գյումրու վերանորոգված Սև Բերդում առաջին անգամ կազմակերպվում է միջազգային միջոցառում։ Տարածքում վերջին նախապատրաստական աշխատանքներն են կատարում մասնագետները։ Գյումրին Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք հռչակվելու շրջանակներում, Գյումրու օրտոնակատարության և Հայաստանի անկախության 25-ամյակի առիթով ծիրանափոխ հասարակական կազմակերպությունը նախաձեռնել է Գյումրի Ռոքֆեստ 2016 առաջին միջազգային ռոք փառատոնը։ Որոշեցինք անկախության 25-ամյակը նշել հենց այդ կերպ, այսինքն նաև հաշվի առնելով, որ Գյումրին այս տարի երիտասարդական մայրաքաղաք է, ցանկացանք երիտասարդական շունչ հաղորդել անկախության 25-ամյակին և մշակույթի նախարարության, Շիրակի մարզպետարանի և Գյումրու քաղաքապետարանի աջակցությամբ իրականացնում ենք այս փառատոնը։ Այս բյուջեն շատ սահմանափակ էր և մենք փորձեցինք մեր կոլեգաներից գտնել այն ֆանատ մարդկանց, որոնք կուզենային գային Գյումրի, այս շատ հետաքրքիր տարածքում ուղղակի առաջի ֆեստիվալը իրագործենք, որովհետև նպատակն է չլինի ուղղակի մի հատ ֆեստիվալ եւ առաջ անցնենք, այլ ամենամյա դառնա, կարելի ասել, ռիտուալ։ Ազգությամբ հայ, բայց միացյալ նահանգները ներկայացնող Սիմա Կաննիքամը փառատոնին իր մասնակցությունը հաստատող առաջին երաժիշտն է եղել։ Նույնիսկ սեփական մտքերում ցանկություն է ունեցել հենց Գյումրիում կազմակերպել ռոք փառատոն, սակայն գործընկերներն իրենից առաջ են անցել և Սիման արդեն որպես մասնակից է ներկայանում։ 5 տարի առաջ եկավ ծանոթ էին Արեգի հետ։ Ճանաչեցի նաև Գյումրին, որը լինելով մշակութային քաղաք, ունենալով հոգևոր հզոր ուժ, ստիպեց նորից վերադառնալ այստեղ։ Փառատոնին կարող են մասնակցել միայն նախորդ հրավիրատոմսեր ձեռք բերած քաղաքացիները, ինչպես նշում է փառատոնի գեղարվեստական ղեկավարը, փառատոնի նկատմամբ հետաքրքրությունը, հանդիսատեսի նման ակտիվությունը անակնկալ է եղել, տոմսերն արագ սպառվել են։ Ուզում եմ դիմել այն մարդկանց, որոնք գալու են փառատոնին։ Շատ կարևոր է, մենք կարողանանք պահպանել անվտանգության բոլոր կանոնները։ Սա մենք անում ենք առաջի քայլը, առաջի փորձը Գյումրիում նման մեծածավալ միջոցառում իրականացնելու։ Փառատոնի կազմակերպչական կազմի կողմից ուզում եմ ներողություն խնդրել այն բոլոր մարդկանց, որոնք չկարողացան ուղղակի հրավիրատոմս ձեռք բերել։ Դրա համար մտածվել է մեկ այլ տարբերակ՝ ուղիղ եթերով Շիրակ հանրային հեռուստատեսությունը ցուցադրելու է փառատոնը։ Սև Բերդում առաջին անգամ փորձարկվում է տարածքը ձայնը ակուստիկան։ Կազմակերպիչները վստահ են, այս փառատոնը տալու է սպասված արդյունքը, չնայած ֆինանսական համեստ միջոցներին։ Փառատոնի գեղարվեստական մասն էլ ապահովելու է Բամբիր ռոք խումբը։ Մարիամ Խալայթյան, Արման Գասպարյան, Օրագից։ Ցիների հետ կտոնի նաև Շիրակի հանրային հեռուստաընկերությունը։ Վաղարավոտից ուղիղ եթերում կլինեն հայտնի ու սիրված գյումրեցիներ, սպասված հյուրեր, անակնկալ հանդիպումներ, ուղիղ միացումներ քաղաքի տարբեր անկյուններից ու համերգասրահներից, տեսաֆիլմեր հաղթական քաղաքի մասին, լուսաբանումներ տոնական օրվա անցուդարձից։ Շիրակի ուղիղ եթերում կկարողանաք հետևել նաև միջազգային ռոք փառատոնին Սև Բերդ համալիրից, ինչպես նաև տոնական համերգին Գյումրու Վարդանանց հրապարակից։ Եվրոպական ժառանգության օրեր Գյումրիում հերթական միջոցառումը Գյումրում մարզային գրադարանում է տեղի ունեցել։ Ծրագրի նախադեպը 1984 թվականին է ծնունդարել Ֆրանսիայում և հետո ավանդույթ դարձել ու անցկացվել Եվրոպական 50 երկրներում։ Նպատակը մատաղ սերնդին հազարամյակների մշակութային ժառանգությանը ծանոթացնելն է, հաղորդակից դարձնելը Եվրոպական մշակույթի առանձնահատկություններին ու բազմազանությանը։ Մարզային գրադարանում միջոցառմանը մասնակցել է նաև Գյումրիում Իտալիայի հյուպատոս Անտոնիո Մոնտալտոն։ Մարզային գրադարանը մեկ օրով իտալական մշակույթի շնչով էր լցվել. Բոկաչոյի դե Կամերոնը, Պետրարկան, Պագանինին ու իտալական գրականության լավագույն այլ նմուշներ սաշտարել էին մարզային գրադարանի գրադարակները։ Իտալական մշակույթի մթնոլորտն ամբողջացրեց Գյումրիում Իտալիայի պատվո հյուպատոսը Անտոնիո Մոնտալտոն։ Եվրոպական ժառանգության օրերը, որը կրում է պատմական հուշարձանների բաց դռների օր խորագիրը, 1999 թվականին Եվրամիությունն է պաշտոնապես հաստատել։ Հայաստանը միացել է ծրագրին 2000 թվականին։ Այս տարի Հայաստանը մանկ Հասկաց եվրոպական ուղերը անկախության 25-ամյակին են նվիրված և կարևորվում է հատկապես երիտասարդների ներգրավվածությունն այս միջոցառումներում։ Ներկայացվում է ուրեմն պատմամշակութային ժառանգությունը և ուրեմն ամեն տարի միջոցառումը իրականացվում է տարբեր ուրեմն վերտառությունների, խորագրությունների, խորագրերի ներքո։
Այս տարի ներկայացվում է ժառանգությունը եւ համայնքները խորագրի ներքո։ Իտալական ու մեր հայկական մշակույթները ունեն թե նմանություններ ու թե տարբերություններ, դրանից ելնելով կան իմացա, որ կան նմանություններ ու տարբերություններ նաեւ քաղաքների, տեսարժան վայրերի ու իրենց կյանքի մթնոլորտի ապրելու հետ կապված։ Մշակույթային առումով տարբերություններն ու նմանությունների հետ կապված մենք ունենք շատ հեղինակների, որոնց կշկենենք մենք կարդում, տեղեկացվում ենք նաև տարբեր այլ աղբյուրներից, ու լինելով այսօր այստեղ մենք կտեղեկացվենք ավելի շատ, ու կշկեր կարդալով պետք է կարդալ ոչ միայն մեր հայ կշկերին, այլ նաև արտասահմանյան գրականություն, մասնավորապես օրինակ իտալական գրականությունից։ Չնայած որ մեծ տարբերություն կա իտալական և հայկական մշակույթների միջև, նմանություն այնուամենայնիվ գրեթե չկա, բայց հավանում եմ հայկական մշակույթը, ավանդույթները, և կարող եմ այն լավ ուսումնասիրելով որոշ նմանություններ առաջ բերել։ Իտալիայի պատոսը իտալացիների և հայերի միայն դիմագծային նմանություններն ընդգծեց, արվեստաբանն էլ բավականին ուշագրավ փաստեր ներկայացրեց, օրինակ Գյումրու ու Հռոմի ճարտարապետական նմանությունները, շատ շինությունների բետոնե շարվածքը, ոճային ու արտաքին ձևավորումը, ունները նույնպես բավական հոգատերի նմանություններ ունեն։ Այս բաց դռների օրը, մշակութային բաց դռների օրը ներկայացվի մեր ունեցած մշակույթը, կոնկրետ ինչ-որ մի հատ ուղղվածությամբ և ներկայացվի նաև իր առնչությունները եվրոպական մշակույթի հետ։ Իսկ հայկական մշակույթը իր բազմաթիվ աղերսները ունի եվրոպական մշակույթի հետ։ Իտալիայի պատոս Անտոնիո Մոնտալտո սիրված է Գյումրիում, ապրելով մեր կողքին վաղուց է դարձել մեզանից մեկը։ Նա օրերս էլ արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից տրվող պետական պարգևի։ Մովսես Խորենացի հուշամետալի է արժանացել պատվո հյուպատոսը Գյումրիում տարիներ շարունակ կատարած իր անձնը վերաշխատանքի համար։ Կիմա Եղշացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Շիրակի մարզի հայկավան համայնքն ունի պատմամշակութային մի շարք արժեքներ, հուշարձաններ ու խաչքարեր, նվիրված հայրենական մեծ պատերազմի, մեծ եղեռնի 88-ի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին։ Այս անգամ համայնքի բնակիչ Սարիբեկ Ադամյանի ցանկությամբ եւ միջոցներով համայնքում բացվեց նշված բոլոր տարեթվերին զոհված հայկավանցիների հիշատակը հավերժացնող մեկ ընդհանուր խաչքար։ Չեն անտեսվել նաեւ ապրիլյան քարորյա պատերազմի մասնակիցները։ Մարինե Դերբինյանի անդրադարձը։ Ավանդույթներով ու պատմությամբ հարուստ հայկավանում տարեց բնակիչները հպարտորեն են պատմում, որ հայկավանցիները ժամանակին ակտիվ մասնակցություն են ունեցել հայրենական մեծ պատերազմում։ Ավելի քան 220 զինվոր է մարտնջել երկրորդ աշխարհամարտում, նրանցից մոտ 100-ը զոհվել մարտի դաշտում։ Գյուղում այսօր կա նրանց հիշատակը հավերժացնող հուշարձան համալիր։ 90 տարեկան են, դեռ չեն տեսել ոնց։ Տեսել են, հիշում են, ամեն ինչն էլ, բայց դեռ արդեն անցել է ժամանակը։ Չեմի բարություն հարգավոր։ Որպես կամավորներ, հայկավանցի ազատամարտիկները մարտնջել են նաև Արցախյան պատերազմում, իրենց լումաններ դնելով հայրենիքի պաշտպանության գործում։ Ապրիլյան քարորյա պատերազմին էլ շատերը ինքնակամ զինվորագրվեցին սահմանին կանգնելու համար։ Այդ նպատակով հայկավանցի Սարիբեկ Ադամյանի ցանկությամբ եւ միջոցներով այս անգամ համայնքում բացվեց նշված բոլոր տարեթվերին զոհված հայկավանցիների հիշատակը հավերժացնող մեկ ընդհանուր խաչքար։ Որոշեցի, որ դեպ զոհվածներն ավելի շատ են, քան թե ինչը, դրա համար էլ տրել եմ, ես հաջույքով տրել եմ ու փոշման չեմ։ Որոշեցինք, որ ես խաշկարը բերեք նվիրենք ավելի համամարտկային մեծ նպատակով, այսինքն բոլոր քառուղիներում պատմության, նաև ճակատամարտերում, գոյամարտերում բոլոր անհայտ կորած մեր հայրենակիցների հիշատակներին։ Բարի գործ է։ Եթե ամենտեղ սպես կրան անսարկեն, շատ լավ կիան էլ, չորսի հայի պարձանք է, չէ, հիշադակների համար է սարկված։ Ես բաց է, բաց չէ, թող ամենքներ բարի եղնեն, ամենքներ բարի տունեն են ժողովրդի համար, ուրիշ ոչ ինչ կար։ Խաչքարի բացմանը ներկա էր նաև Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյան, իսկ նորաբաց հուշարձանը օրհնեց Տեր Փաստոս Քահանա Սարգսյանը։ Ուրեմն ամեն անգամ յուրաքանչյուր խաչի կամ խաչքարի մոտ ներգայանալիս մենք մի ուխտ ենք կապում կամ թարմացնում ենք մեր դաշինքը Աստծո հետ, որ այո, մենք մեր հոգիների մեջ կրում ենք այդ բանաձևը, մենք վերցնում ենք քեզանից ուժ և զորություն, որպեսզի աստվածասիրության մեջ ամրանանք և ընկերասիրության մեջ ամրանանք։ Մարինե Դերբինյան, Արագ Յուրեղյան, Օրագից։
Այլ թեմաներից տեխնոուրբաթ Գյումրիում արդեն 1 ամիս է Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը դասընթացներ է իրականացնում սկսնակ բիզնեսմենների համար։ Տեխնոուրբաթին կարող են մասնակցել ոչ միայն տեխնոլոգիական կենտրոնի ուսանողներ, այլև տարբեր ուսումնական հաստատությունների բիզնես գաղափարներ ունեցող երիտասարդները։ Հերթական տեխնոուրբաթի քննարկմանը հյուրընկալվել է Հայաստանի փոքրու միջին ձեռնարկությունների զարգացման ազգային կենտրոնի հիմնադրամի Շիրակի մասնաճյուղի տնօրեն Արթուր Զաքարյանը։ Ինչպես պետք է մոտիվացնել սկսնակ գործարարներին իրենց բիզնես գաղափարները կյանքի կոչելու համար։ Այս առումով ոլորտի ներկայացուցիչը տեխնոուրբաթի մասնակից երիտասարդներին սեփական օրինակով ներկայացրեց բիզնեսում հաջողության իր գրավականը։ Արթուր Զաքարյանի կարծիքով ամեն ինչ գաղափարից է սկսվում, իսկ գաղափարներ չունեցողներին առաջարկեց կազմակերպող դասընթացներին մասնակցել ակտիվ և փորձի փոխանակման միջավայր ստեղծել։ Պարբերաբար լսում ենք դժգոհություններ, որ Գյումրիում, մասնավորապես Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում պասիվ են սեմինարներ, ворքշոփեր, հանդիպումներ, փորձառու մարդկանց հետ, մասնագետների հետ, ովքեր կարող են իրենց փորձը փոխանակել ուսանողներին եւ ընդհանուր առմամբ տեխնոլոգիական կենտրոնի համայնքին։ Քանի որ ԿՏԿ բոլոր ծրագրերը կառուցվում են հենց տեղացիների առաջարկների շուրջ, նախաձեռնեցինք տեխնոուրբաթ միջոցառումը, որի նպատակն էր ամեն ուրբաթ ինչ որ մի ընկերության ներկայացուցչի հրեա վիրել սկսնակ բիզնեսների ներկայացուցիչների, որպեսզի իրենք խոսեն իրենց հաջողությունների մասին։ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը զրույցում նշում է, որ երիտասարդները փոքրինչ անտարբերություն են դրսևորում նմանատիպ դասընթացների նկատմամբ, բայց վստահ է, որ հենց ՏՏ ոլորտում հաջողություններ ունեցած երիտասարդն ի վիճակ է հետո նաև բիզնես ոլորտ մուտք գործել։ Իրենք մտածում են, եթե սեմինար է, ուրեմն ինչ որ քիչ բան են ստանալու, հա, սակավ գիտելիք են ստանալու, եւ երկրորդը, որ չեմ ուզում ինքս ընդունել որպես գյումրեցի, անտարբերություն ու անհետաքրքրություն, որովհետև այս ամեն ինչի միջոցով նաև իրենք պետք է ասնեն բիզնեսներին ոգևորեն, որ իրենք աշխատեն Գյումրիում, շարունակեն աշխատել Գյումրիում։ Պետք է կոչ անեմ մեր տեղացի երիտասարդներին, ոչ միայն տեխնոլոգիական կենտրոնի ուսանողներին, այլև Գյումրիի այլ բուհերի, քոլեջների ուսանողներին, որ մեր տեխնոուրբաթներին լինեն ակտիվ։ ՏՏ ոլորտի ուսանողները մի քանի հարցեր ուղեցին փոքրու միջին ձեռնարկությունների զարգացման Շիրակի մասնաճյուղի տնօրենին։ Ուսանողներն էլ ասում են, որ բիզնեսի մուտքն ուղղակիորեն կապված է հարկային դաշտի պարտավորությունների հետ։ Արթուր Զաքարյանը իրազեկում է նրանց. Բոլոր տեղերում վարչարարություններ կան, պետք է ոլորտից առավելագույն տեղեկացվածություն ունենալ։ Ամեն մարդ իր կարծիքը հայտնեց, այստեղ էս երկրում էս է, ես փորձեցի հակադարձել, որ մեր երկրում ավելի լավ է եւ ավելի լավ պայմաններ կան գործարարությամբ զբաղվելու, բնականաբար ինչ որ խոչընդոտներ կամ վարչարական կամ այլ կառույցներից ենթադրվող, երևի թե ընթացքում կշտկվեն, բայց համեմատելու բան չի, ասենք մի 10 տարվա առաջվա մեր ընտանուր բիզնես միջավայրը եւ ներկայիս բիզնես միջավայրը, փորձեր է արվում հիմա շտկել, ավելի լավացնել։ ՏՏ կենտրոնի ուսանող Գրիգոր Աբրոյանը նույնպես եկել էր քննարկմանը մասնակցելու։ Գրիգորը Գուֆի հավելվածի համահեղինակն է, ստարտափ գաղափար ունի, որը նաեւ հետագայում բիզնես դառնալու շանսեր ունի։ Առաջին երկում հավելվածի ստոմատոլոգիաների ցանկն է, ընդրելով նախնված ստոմատոլոգիան հայտնվում ենք առաջարկող ծառայությունների ցանկում տվյալ ստոմատոլոգիայի, ընդրում ենք ծառայությունը եւ հայտնվում ենք տվյալ ծառայությունով զբաղվող բժիշկների ցանկում, ընդրում ենք մեր նախնված բժիշկին եւ արդեն հայտնվում ենք բժիշկի երկում, որտեղ հնարավորություն կա զանգելու բժիշկին, նրա մասին փոքրիկ տեղեկատվություն եւ ամենակարևորը, ընդրելով ամիս ամսատիվը և ժամը ազատ դրանցում ենք բժշկի մոտ։ Դասընթացները կընթանան 1 ամիս, հավանության աժանացած լավագույն գաղափարները կֆինանսավորվեն պետության կողմից։ Գաղափարի հեղինակ ուսանողին վարկ կտրամադրվի առաջարկված բիզնեսը սկսելու նպատակով։ Կիմա Եղշացյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Միջազգային լրահոս. Ուրբաթ ավելի քան 60 ավիահարված է հասցվել Սիրիայի ընդդիմադիր ուժերի կողմից վերահսկվող Հալեփ քաղաքում։ Ակտիվիստների տվյալներով ավելի քան 50 մարդ, այդ թվում երեխաներ, մնացել են պլատակների տակ Հալեփի տարբեր թաղամասերում։ Քաղաքացիական պաշտպանության աշխատակիցներն անկարող են դուրս բերել մարդկանց պլատակների տակից, որտեղ նրանք հայտնվել են Հալեփում ավիահարվածների պատճառած ավերածությունների հետևանքով, ասել է ակտիվիստների կենտրոնի ներկայացուցիչը։ Հաղորդվում է, որ առնվազն 81 մարդ է զոհվել։
Moldovaium 5 magnitud zorutsyamb yerkrasharzh e grantsvel, isk Ruminiayum drants ushgnutyuny kazmel e 5.6 bal. Ast tvialneri epikentrona gtnvel e Ruminiayi harafarevelkum. Vranchabnakavayre Ruminiayi seismik amenaaktiv taratskn e sharunakum mnal. 1977 tvakanin aynteg 8 bal ushgnutyamb yerkrasharzh e grantsvel. Ayd zhamanak zohvel er mot 1500 mart. Ինդոնեզական յավակղզում ջրհեղեղի հետևանքով զոհերի թիվը հասել է 30-ի եւս 22-ը տեղի բնակիչներ են, ովքեր անհետ կորած են համարվում։ Հայտնաբերվել է 30 մարդու մարմին, նշվում է հայտարարությունում։ Ավելի վաղ հաղորդվում էր 26 զոհի եւ 23 անհետ կորածի մասին։ Փրկարարները Ինդոնեզիայում տեղի ունեցող հաճախակի ջրհեղեղները պայմանավորում են անտառների վերացմամբ։ Անտառների եւ շրջակա միջավայրի պաշտպանության նախարարության ղեկավար Սինտի Նուրբայան արդեն հայտարարել է, որ հատուկ մասնագետներ են աշխատում դեպքի վայրում։ Միջազգային այլ նորություններ թարգմանաբար եւ տեսաշարով կներկայացնի իմ գործընկեր Հայկանուշ Հարապետյանը։ Դիմադիր իսլամական քարոզիչ Ֆեթուլլա Գյուլենը, որին Անկարան մեղադրում է հուլիսին տեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձի կազմակերպման մեջ, հայտարարել է, որ պատրաստ է վերադառնալ Թուրքիա, եթե ԱՄՆ-ն հավանություն տա Անկարայի խնդրանքին։ Այս մասին Գյուլենը հայտարարել է CDF հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Գյուլենը կոչ է արել միջազգային հետաքննություն սկսել իր հասցեին հնչող մեղադրանքների գործով։ Նա նաև մեղադրել է Անկարային հեղաշրջման փորձը որպես առիթ օգտագործելու մեջ իր ղեկավարած հիզմետ շարժման նկատմամբ հետապնդում սկսելու համար։ Մուդիս միջազգային վարկանիշային գործակալությունը նվազեցրել է Թուրքիայի սուվերեն վարկային վարկանիշը, այն հասցնելով BA1 մակարդակի։ Գործակալությունը նկատել է, որ ամռանը երկրում տեղի ունեցած պետական հեղաշրջման անհաջող փորձից հետո երկրում արձանագրվել է ֆինանսական իրավիճակի վատթարացում։ Փորձագետները բացատրել են, որ թուրքական իշխանությունների կոշտ արձագանքը տեղի ունեցածին կասկածի տակ է դրել ավելի վաղ հայտարարված բարեփոխումների և օրենքի գերակայության սկզբունքի իրականացման հավանականությունը։ Հիշեցնենք, որ հուլիսի 15-ին Թուրքիայում տեղի ունեցել ռազմական հեղաշրջման փորձ, դրան հաջորդել են ձերբակալությունները երկրի զինված ուժերում և այլ կառույցներում, փակվել են բազմաթիվ թերթեր, կազմակերպություններ, կենտրոններ, երկրում հայտարարվել է արտակարգ դրություն։ Եգիպտոսի ափերի մոտ չորեքշաբթի օրը խորտակված ներգաղթյալների թիվը հասել է 108-ի և հավանաբար դեռ կավելանա։ Այդ մասին հայտնում է BBC ռուսական ծառայությունը, վկայակոչելով Եգիպտոսի Ռոզետա շրջանի իշխանությունների։ Ինչպես հաղորդվում է, չորեքշաբթի օրը Ռոզետա նավահանգստի մոտակայքում շրջված նավում եղել է 450-ից 600 մարդ։ Նավը շուռ է եկել ափից 12 կիլոմետր հեռավորության վրա։ Հաստատվել է, որ այն տեղափոխել է ներգաղթյալների 5 երկրներից՝ Եգիպտոսից, Սիրիայից, Սուդանից, Էրիթրեայից և Սոմալիից։ Իշխանությունների հայտարարության համար այն 164 հոգու հաջողվել է փրկվել։ Ողջ մնացածները պատմել են BBC-ին, որ կազմակերպիչները հավելյալ վճար են պահանջել փրկարարական բաճկոնների համար։ Նավը կանգնած է եղել ափից մի քանի կիլոմետր հեռավորության վրա և ներգաղթյալներին նավ են տեղափոխել խմբերով։ Նավը շրջվել է, երբ բարձրացել է 150 մարդուց բաղկացած վերջին խումբը։ ԱՄՆ Հարվարդի համալսարանում տեղի ունեցել այսպես կոչված Շնոբելյան մրցանակների հանձման արարողությունը, որը տրվում է գիտական անհետեց ձեռբերումների և տարօրինակ հետազոտությունների համար։ Այս տարվա դափնեկիրների թվում են կենդանիների սովորությունները նմանակողներն ու հետազոտողները։ Այս տարի հնարամտության մրցանակը շնորվել է Volkswagen ավտոկոնցեռնին արտանետվող գազերում վնասակար նյութերի թեստերի խապկանքի համար։ Սկանդալի հետևանքով Եվրոպայի և Ասիայի մի շարք երկրներում սկսվել էր ավտոկոնցեռնի գործունեության հետաքննությունը, իսկ ԱՄՆ-ում Volkswagen համաձայնել է փոխհատուցման դիմաց մոտ 16.5 միլիարդ դոլար ծախսել։ Մրցանակ է հանձնվել նաև շվեդ միջատաբան Ֆրեդերիկ Սոբերգին, որը 3 հատոր աշխատություն է հրապարակել երկթև միջատի հետազոտության մասին։ Մրցանակը կիր է դարձել նաև Անգլիայի Օքսֆորդի համալսարանի կրթաթոշակառու Չարլզ Ֆոստերը։ Նա ամիսների ընթացքում հերթով ներկայացել է մուֆլոնի, եղնուտի, աղվեսի, եղջերուի և թրջնի դերում, ցանկանալով աշխարհը նրանց աչքերով տեսնել։ Հայկանուշ Հարապետյան, Որագից։ Այսքան ենք առանձնացրել օրագիս լրատվականի այս թողարկման համար, հետևեք նաև մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։Գյումրու բռնցքամարտի մարզադպրոցում մեկնարկել է քաղաքի բաց առաջնությունը։ Ինչպես միշտ այս ավանդական ստուգատեսին ևս մասնակցում են տարիքային երկու խմբի առաջատար պատանի ու կրտսեր տարիքի պատանի բռնցքամարտիկները։ 6 քաշային կարգում իրենց ունակություններն են դրսևորելու 13-ից 14 տարեկան մարզիկները, իսկ 8 քաշային կարգում 15-ից 16 տարեկան բռնցքամարտիկները։ Ըստ մրցումների գլխավոր մրցավար Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Հրաչարությունյանի, այս մրցումներն ազդարարում են նոր ուսումնական տարվա մեկնարկը։
Նախ մրցաշարը նվիրված է անկախության 25-ամյակին։ Եվ քանի որ մրցաշարը ուսումնական տարին նոր է սկսվել մարզադպրոցի համար, սեպտեմբերին 5-ից են սկսել մարզումները։ Մեր նպատակն է ուղղակի այս մրցաշարի բացառությունը ուղղակի նայենք կսես տարիքի պատանների եւ պատանների մարզավիճակը։ Քանի որ նրանց օրացուցային մրցաշարները արդեն ավարտվել են, հասկացնում ենք մրցաշարը հետագա մեր աշխատանքների համար։ Այս մրցաշրջանը հատուկ էր Գյումրու քաղաքապետարանի ենթակայության ներքո գործող մարզադպրոցի համար, քանի որ առաջին անգամ այս մարզօջախի պատվիրակ 49 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Արտուր Հովանիսյանը ձեռք բերեց վարկանիշային ուղեգիր և մասնակցեց Ռիոյի 31-րդ ամառային օլիմպիական խաղերին։ Այս պատարի ու կրտսեր տարիքի պատարի բռնցքամարտիկների մեջ հաստատ կլինեն նոր աշխատուժներ, հավաստիացնում է Հրաչարությունյանը, ով միաժամանակ հանդիսանում է նաև բռնցքամարտի մարզադպրոցի տնօրենը։ Գյումրու ծածկած լողավազանում մեկնարկել է քաղաքապետի Գավաթ Լոհի հանրապետական մրցաշարը, որին մասնակցում են Երևանի և մեր քաղաքի 12 ակումբներ։ Կրոլ, Բրաս, Տիկնալող և Դելֆին ոչերում իրենց ուղակություններն են դրսևորում մարզիկ մարզուհիները։ Եվ քանի որ մրցաշարը կրում է Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի անունը, նա էլ կարևորեց մրցումների բնույթը որպես սպորտի փոխանակման յուրատիպ դպրոց։ Գիտեք, որ ավանդույթ է դարձը, քաղաքապետի Գավաթի կապակցությամբ մրցույթներ է տեղի ունենում ամեն տարի, այսօր նույնպես կազմակերպել է։ Ասեմ, որ ուրախանում եմ ես այս հաջողությունները, որովհետև լողավազանը օգտագործում է իր նպատակին, եւ այսօր մենք արդեն մասնակցում ենք տարբեր տեսակի մրցումներին Հայաստանի Հանրապետությունում, նույնիսկ մենք տեղ գրավեցինք, որը ինձ ուրախացրեց իհարկե անցած տարի։ Հիմա ֆեդերացիայի հետ են լավ աշխատում, տեսնենք մի քիչ այստեղ լողավազանը խնդիրներ ունի, իհարկե ֆինանսական լուրջ խնդիրներ են, տեսնենք ոնց կարող ենք հետագայում օգտակար լինել եւ օգնել, որպեսզի լողավազանը վերջնական կայանա, որտեղ շատ լավ ծեվ է լողը։ Տարիներ ժամանակ զմերային ամիսներին լողավազանում պարապոկներ չեն անցկացվել, որը սակայն չի ազդել լողորդների ընդհանուր ֆունկցիոնալ պատրաստականության վրա։ Սամվել Բալասանյանի հավաստիացմամբ ավելի շկարբի առաջիկայում մարզումների այդ ժամանակահատվածը լրացնելու համար։ Հիմա ուզում են հենց լողավազանի վրա մի հատ ծածկույթ սարքել, որը հնարավորություն կտա ջուրը պահելու 28 աշչանք կոնե, որպեսզի կարողանանք երեխաների մարզումները անել։ Մրցումների գլխավոր մրցավար Սարգիս Գյուլյանը կարևորում է այս տուգատեսը որպես մրցաշար հանրապետական պաշտոնական առաջնությունների նախաշեմին։ Մրցումները Գյումրու քաղաքապետի Գավաթ մրցաշարն է, որը անցկացում է ամեն տարի մեր մոտ Գյումրիում։ Այս տարի նույնպես անցկացում ենք, մասնակցում է 12 թիմ, 120 մարզիկ։ Մրցումները անցնում են, տեսնում եք, նորմալ հունով։ Լողը Գյումրիում դժվար է ավանդական բազմաձև համարելը, քանի որ մեր սադերի ցույց տված արդյունքներն առայժմ մոտ չեն միջազգային միաչափերին։ Այդուհանդերձ գնալով ավելի ակնառու են դառնում մեր պատվիրակների արդյունքները Հայաստանի առաջնության տարբեր լողավոճերում։ Բավականին լուրջ մրցաշարի մասնակցում են 11 թիմեր լավագույն իրենց մարզիկներով։ Լավագույն արդյունքներ են գրանցում մինչև հիմա երեխաները, բավականին լուրջ։ Լողի մարզադպրոցը տեսնում եք, բավականին լուրջ կահավորված, լավ աշխատանքներ են տարվում մեր մարզիկների մարզական հաջողություններն ավելի լավ բարելավելու համար։ Հանրապետության առաջնությունում նաև մեր մարզիկները շատ լուրջ արդյունքներ են արձանագրում, բավականին համահայկական խաղերին դիտեք ունեցանք 2 արծաթ, 7 բրոնզ, բավականին լուրջ արդյունք է, երբևից նման արդյունք չենք ունեցել։ Հիմա շարունակաբար աշխատանքները տարվում են ավելի լավ ու բարելավելու արդյունքները, լուրջ արդյունքներ արձանագրելու վրա աշխատանքներ են տարվում մարզիչների կողմից։ Անկախ արդյունքներից այս մրցաշարն ամրագրված է Լոհի հայկական դաշնության ժամանակացույցում և այն համարվում է պաշտոնական։ Երևանցիներն իրենք էլ հավաստիացնում են, որ հատկապես մանկապատանեկան Լոգում Գյումրու քաղաքի արդյունքները գնալով մոտենում են մայրաքաղաքին։ Սամվել Աղանյան, Արթուր Մարգարյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։